բարի օր։ Այսօր մեր Տեր Հիսուս Քրիստոս խոսում է հնի եւ նորի տարբերության եւ հնի մեջ նորի առկայության մասին։ Սիրելիներ, մեր քրիստոնեական կյանքը անընդհատ փոփոխությունների մի ճանապարհ է։ Եւ այն բոլոր մարդիկ, ովքեր հրաժարվում են փոփոխվելուց, ովքեր հրաժարվում են ավելի լավը դառնալուց, վերջ ի վերջո իրենց տանում են մահվան։ Սրա մասին է խոսում մեր Տերը, երբ ասում է. «Հին գինին նոր տիկերի մեջ չեն լցնում» կամ «Հին կտորի վրա նորը չեն կարում, որովհետև կպոկվի եւ պատրվածքը ավելի մեծ կլինի, քան նախկինում էր»։ Մենք էլ, սիրելիներ, պիտի պատրաստ լինենք փոփոխությունների, պիտի պատրաստ լինենք ամբողջությամբ սրբվելու եւ մաքրվելու եւ հագնելու նոր մարդը՝ մեր Տեր Հիսուս Քրիստոսին։